Բարև ձեզ, տեսակետի հյուրն եմ, հայկական վերածնունդ կուսակցության փոխնախագահ, ազգային ժողովի խմբակցության ղեկավար, ազգային ժողովի պատգամավոր Հեղինե Բիշարյանը։ Բարև ձեզ, Տիգին Բիշարյան, շնորհակալություն, որ մեր հյուրն եք։ Եվ այսպես մոտենում է ընտրությունները Վանաձորում, Վանաձորի համայնքի ղեկավարի ընտրությունները, ավական ընտրությունները ավելի ճիշտ, ձեր այցի նպատակը հենց սկզբից երևի թե թերևս այս հարցը խնդրեմ։ Այո, իրականում, քանի որ ավական ընտրություններ են և բնականաբար նոր ընտրական օրենսգրքի համաձայն ավականները պետք է ընտրեն քաղաքապետ, չէր կարող մեր ուշադրության կենտրոնում չլիներ Վանաձորը, և մենք այստեղ նույնպես ունենք թեկնածու, և բնականաբար մեր հետաքրքրության կենտրոնում է, որպեսզի Վանաձորում լինի ազատ արդար ընտրություններ, որտեղ կհաղթեն այն մարդիկ, որոնց ժողովուրդը ձայն կտա։ Նպատակը դա իհարկե իմ այցի։ Օրեր առաջ Լուսավոր Հայաստան կուսակցության ղեկավարը Էդմոն Մարությունյանը հայտարարություն տարածեց, որ այն կուսակցությունները, որոնք որ ընդդիմադիր են, միանան իրեն մինչև ամսի 20 սեպտեմբերի 22-ը ժամը 18-ը, եթե չեմ սխալվում, եւ ընդհանուր այսպես ճակատով պայքարեն հանրապետական կուսակցության դեմ եւ ձևավորեն բազմակուսակցական կառավարում Վանաձոր քաղաքում դիմադրություններում հաղթելու դեպքում։ Չմիացան, ոչ մի կուսակցություն չմիացավ եւ նաեւ այդ թվում նաեւ ձեր կուսակցությունը չմիացավ։ Չնայած որ հայտարարությանը պատասխանեց քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախագահը, վարչության անդամ Նիկոլ Փաշինյանը, դրանք անդրադառնանք։ Իսկ ինչու դուք չմիացաք եւ չպատասխանեցիք։ Տեսեք, ես այն անձնավորությունը մասին, որ դուք ասում եք, բավականին հարգում եմ, եւ այդ հայտարարությունը ինչը որ արվեց, դա պետք էր արվել ավելի շուտ։ Մեկ, երկրորդը հայկական վերածնունդը բավականին փորձառու քաղաքական ուժ է, եւ լավ կլիներ, որ ընդհանրապես այն քաղաքական ուժերը, ընդդիմադիր, որոնք Վանաձորում մասնակցում էին ընտրությունների, նախապես քննարկումներ լիներ։ Եվ այդ քննարկումների արդյունքում լիներ մի որոշում, որը հրապարակվեր։ Հիմա Էդմոն Մարուկյանին շատ հարգում եմ եւ իր ստեղծած կուսակցությունն եմ հարգում, որը շատ փոքրիկ կենսագրություն ունի եւ բավականին ժամանակ ունի ճանապարհ անցնելու եւ ավելի հզոր կամ հրապարակային դառնալու որպես քաղաքական ուժ, լավ կլիներ, որ ասենք փորձառու քաղաքական ուժերի հետ խորթակցեին։ Կոչը բոլորս կարող ենք անել, բայց նաեւ պետք է մինչ այդ չի եղել, ոչ մի չէ, որևէ քննարկում մեր միջև որևէ խոսակցություն չի եղել, պարզապես արդեն իսկ երբ առաջադրվել են տեխնատուներ եւ քաղաքական ուժերը գնում են արդեն, ուրեմն այդ շուտով ավարտվելու է, չէ՞, արդեն ավարտվել է, ավարտին է մոտենում ամբողջությամբ քարոզարշավը եւ շուտով ընտրությունները, այս պահին նման հայտարարություն անելը կարծես թե ժամանակավրեպ է լինում, բայց բնականաբար ես պետք է ասեմ, որ հայկական վերածնունդի հաջողության դեպքում, ընտրությունների արդյունքում մենք մի անշանակ համագործակցելու ենք մեր ընդդիմադիր գործընկերների եւ ընդհանրապես մենք ունենք մի սկզբունք։ Պետք է անգամ սատանայի հետ համագործակցել, եթե դա պետք է ծառայի իշխան ժողովրդի։ Այնպես որ ընտրություններին հաշված օրեր են մնացել, այսօր խոսել համագործակցության մասն էլ կարելի է խոսել, բայց այսօր համախմբման միասնական գնալու եւ այլնի մասին խոսել արդեն թե ժամանակը ցույց չի տալիս։ Այսինքն հայկական վերածնունդը իր առաջ խնդիր չի դնում պայքարելու կոնկրետ հանրապետական կուսակցության դեմ։ Ես անկեղծ ասեմ, դες կոնկրետ այդ հարցին պատասխանեմ կոնկրետ։ Իհարկե իր առջև խնդիր է դնում իշխանապահության, եւ այս ընտրությունները հնարավորություն են տալիս երկրում, այդ թվում նաեւ Վանաձորում գնալ իշխանապահության, որովհետեւ պարզ ունակ պետք է հասկանալ մի բան, որ վերջին 20 տարիների ընթացքում հանրապետական կուսակցությունն է իշխել երկրում, եւ կարելի ասել, այսպես փոքրիկ կոալիցիաների եւ այլի դեպքում ես չեմ ուզում գնահատականներ տալ, որտեղ ի վերջո ամենակարևոր, այսպես ասած, պաշտոններում մշտապես եղել է հանրապետական կուսակցությունը, եւ երկիրը գտնվում մեծ իրահեղ ծանր վիճակում, եւ չգիտես ամեն 10 տարին մեկ, այսպես ասած, հա, ինչ որ մենք խոսում ենք մեր մասնավոր զրույցում, անընդհատ քննարկվում է երկիրը այս ծանր վիճակից հանելու մասին, երկիրն այս ծանր վիճակից հանելու մասին, դե վերջով հայտարարություն է սա, ինչպես կարելի է չպայքարել հանրապետական կուսակցության դեմ եւ չասել, որ բավական է, վերջի 20 տարիների ընթացքում դուք չեք արդարացրել ձեզ, եկել է ժամանակը, որ պետք է զիջել տեղերը, զիջել այն քաղաքական ուժերին,
որոնք կարող են այլ մոտեցումներով, այլ տեսլականով երկիրը տանել առաջ, քաղաքները զարգացնել եւ այլն։ Այս պարագայում ես միանշանակ այդ հարցում կողմ եմ բոլոր այն քաղաքական ուժերի հետ, որոնք պայքարում են, որպեսզի իշխանությունները, հանրապետական կուսակցությունը իրեն տեղը զիջի այլ կուսակցությունների։ Նշեցիք 20 տարիների ընթացքում հանրապետական կուսակցության իշխանության պարագան, բայց 20 տարիների ընթացքում նաեւ օրինաց երկիրը եղել է հանրապետական կուսակցության կոալիցիոն բլոկի մեջ բազմաթիվ անգամ։ Ես կարող եմ նույնիսկ մտաբերել, եթե սխալվեմ, երկու թե երեք անգամ։ Նաև կուսակցությունը ունեցել է նախարարական պորտֆելներ, նաև կուսակցության ղեկավարը Արթուր Բաղդասարյանը եղել է ազգային անվտանգության խորհրդի քարտուղար։ Հիմա տեսեք, դուք ասում եք, որ հանրապետական կուսակցությունը եղել է, բայց ձեր կուսակցությունն էլ է, չէ՞, եղել իշխանության մեջ։ Ինչու՞ չի կարողացել ձեր կուսակցությունը հանրապետականի հետ միասին չի թողել հանրապետականը, թե դուք չեք կարողացել։ Ես ես հետ անկեղծ պետք է լինեմ, իսկապես երկու անգամ մենք կոալիցիա ենք կազմել, ուրեմն հանրապետական կուսակցության հետ ոչ միայն, այլ նաև կոալիցիա եղել է Դաշնակցությունը նաև մեզ հետ միասին, եւ այդ կոալիցիաների ժամանակ, երբ տրվում է կոալիցիոն գործընկերներին երկու կամ երեք պորտֆելներ, դա դեռ քիչ է, եւ այդպես չէ, որ դու ես իշխում երկրում, հա, մենք մեր մասով, այդ փոքրիկ մասով, մեր, այսպես ասած, մեր վրա դրված բոլոր խնդիրները լուծել ենք, եւ որքան հնարավոր է եղել այդ նախարարությունների միջոցով փորձել ենք զարգացնել այդ ուղությունները, փորձել ենք հնարավորինս անել։ Տեսեք, արտակարգ իրավիճակների նախարարությունը, որը կարելի ասել նախարարություն չի եղել, երբ մենք փորձեցինք կոալիցիայի կազմելուց հետո վերցնել այդ կառույցը, ինքը դարձավ նախարարություն, եւ այդտեղ այնպիսի մի համակարգ դրվեց, որ այսօր ես անկեղծ ասած հպարտանում եմ այն համակարգով, որի այսպես ասած ստեղծողը մենք ենք եղել, որովհետեւ երբ որ կան ենթակառուցվածքներ, երբ ամեն վարքյան, ամեն մի խնդիրների համար արտակարգ իրավիճակների կառույցները շատ արագ արձագանքում եւ աշխատում են, սա այդ կոալիցիայի արդյունքներից մեկն է։ Իհարկե արել ենք, այդպես չի, որ ընդհանրապես ոչինչ չի եղել, բայց ինչ որ արվում է, դա ուրեմն շատ քիչ է։ Կոալիցիա լինելով այնպես չի, որ դու ազդեցություն ունես որևէ համակարգերի վրա, դու այնքանով որքանով վերցել եւ ստանձնել ես պարտականությունները։ Մենք երբեք պատասխանատվություն ոչ խուսանավում ենք, ոչ էլ մեր անցած ճանապարհի մասին չենք ուզում խոսել, ընդհակառակը հպարտանում ենք, որտեղ գիտեք, կոալիցիա չլիներ, մենք ավանդները չենք կարող վերադարձնել, մենք կոալիցիա ենք մտել բազմաթիվ լուրջ խնդիրներ առաջ տանելու համար, 2008-ին եթե մենք կոալիցիա չկազմեինք, այսպես ասած, շատ ավելի ծանր էր լինելու երկրի վիճակը, եւ այստեղ քաղաքական ուժերը, այսպես ասեմ, հակառակ, հա, ուժերը կամ չգիտեմ, քաղաքացիները, որոնք մի քիչ ավելի դանդաղ կամ հետաքրքիր չի իրենք վերլուծեն եւ հասկանան, թե ինչ արդյունքներ են տվել նման գործընթացները, ես ուղղակի ասեմ, որ դրանք բավականին դրական եւ ազդեցիկ են եղել։ Մենք իհարկե 2008-ին էլ փորձեցինք հնարավորինս երկրում բերել լրջագույն հաջողությունների, որովհետեւ մեր երկիրը մշտապես շատ դանդաղ առաջընթաց ունի, կարելի ասել մի քայլ առաջ է, երկու քայլ ետ է, բայց մի ուրիշ օրինակ էլ ասեմ, երկու անգամ լինելով կոալիցիայի մաս կազմած քաղաքական ուժ, տեսեք, վերջին ինֆորմացիաները, որոնք պատտվում են երկրում, որ 25 տարում երկրից հոսել է 29 միլիարդ դոլար, եւ այն ժամանակ օրինաց երկիրը, երբ եղել է այդ կոալիցիայի մեջ, դուք չեք կարող ասել նույնիսկ 1 միլիոն դրամի տեղ, որ հոսել է օֆշոր Հայաստանից, օրինաց երկիր կուսակցության անդամների, ղեկավարի եւ այլի գլխավորությամբ 29 միլիարդ 25 տարում հոսել է երկրից, եւ մենք դրանից հեռու ենք։ Դուք չեք կարող ասել դեպքեր, երբ մեր կոալիցիոն ժամանակահատվածում եղել են խնդիրներ, որոնք առաջացրել են կոռուպցիայի, կաշառակերության, այրյան սպանությունների մեջ գտնեք մեզ, չեք կարող գտնել։ Մենք զուլալ մաքուր քաղաքական ուժ ենք, եւ դա է նաեւ պատճառը, երբ լինում է տարաձայնություններ կոալիցիոն, ուրեմն գործընկերների հետ միասին սկզբունքներ են խախտվում, մենք հրաժարական ենք տալիս, մեզ համար բոլորովին դժվար չի լինում ընդդիմության մեջ աշխատել, դառնալ ընդդիմություն եւ շարունակել խոսել այն խնդիրների մասին, որոնք երկրում կան։ Ի դեպ, իշխանության մեջ ենք մենք խոսում խնդիրներից, եւ 2003 թվականին, երբ Արթուր Բաղդասյանը դարձավ ազգային ժողովի նախագահ, մենք 2006-ին հրաժարական տվեցինք զուտ նրա համար, որ տարաձայնություն կար Ռոբերտ Քոչարյանի հետ։ Եվ ահա դա էր պատճառը, որտեղ Արթուր Բաղդասյանը, լինելով երկրի երկրորդ մարտը, խոսում էր երկրի խնդիրների մասին, եւ դա բնականաբար դուր չէր գալիս իշխանություններին, եւ
Դա էր պատճառը հիմնական, որ եղան տարաձայնություններ եւ մենք հրաժարական տվեցինք։ Այս վերջին կոալիցիոն ուրեմն համագործակցությունը Սերժ Սարգսյանի հետ, հանրապետականի հետ, ուրեմն պետք է ասեմ, որ հրաժարականի արդյունքը այն կառավարության ձևավորումն էր, որն այսօր հրաժարական տվեց։ Եվ ձևավորվում էր կառավարություն, փոխում էր երկում վարչապետ, ասում էր կոալիցիա ենք։ Մենք ազդեցություն չկարողացանք ունենալ, թե ով պետք է նշանակվի վարչապետ։ Դա այդ կոալիցիան չի կարող իրեն համարել լիարժեք, ուրեմն կառավարվող ուղակի լիարժեք պատասխանատու, որովհետև ինքը փոփոխությունների եւ այլի վրա ազդեցություն չունի։ Եվ մենք երբ ասում ենք, որ սխալ ուրեմն ընտրություն է կատարում եւ դա պատճառ դարձավ ինչու՞ չէ, որ սխալ կառավարություն է ձևավորում եւ մենք պատրաստ չենք որպես կոալիցիոն գործընկերներ պաշտպանել մի կառավարություն, որից ոչինչ սպասելիք չունենք։ Խոսքը վերաբերում է Տիգրան Սարգսյան, Հովիկ Աբրահամյան։ Այո, այդ փոփոխության մասին։ Եվ մենք շատ կարճ ժամանակում համոզվեցին, այսինքն հասարակությունը, որ իսկապես մենք ճիշտ էինք, եւ դա էր պատճառը, որ մենք տվեցինք հրաժարական։ Հիմա տեսեք, հետաքրքիր մի բան են ասում, ասում են կարևոր չի, որ քաղաքական ուժից են այն մարդիկ, որոնց նշանակում են պաշտոնների։ Այս պահին կառավարության փոփոխություններ են գնում, չէ՞, նշանակվել է վարչապետ եւ այլն եւ նոր նախարարություններ։ Իսկ չգիտես ինչու, 2 տարի առաջ 2014-ին, երբ հրաժարական տվեց Տիգրան Սարգսյանը եւ փոփոխություն է տեղի ունենում, չգիտես ինչու հանրապետականը մտածում էր, որ միանշանակ դա իր տեղն է եւ պետք է լինի անպայման հանրապետական։ Հիմա բացարձակապես հանրապետականից հեռանում է ամեն ինչ, կառավարությունը ձևավորվել է, որտեղ նոր նշանակված դեմքերը բացարձակապես կապ չունեն հանրապետականի հետ։ Ազգային համաձայնության կառավարություն։ Ոչ, դա ազգային համաձայնության կառավարություն չէ։ Ազգային համաձայնության կառավարությունը դա տարբեր քաղաքական ուժերի միավորում եւ դանդրությունների արդյունքում պետք է լինի։ Այստեղ պարզապես ոչ, այդպես նշվում է։ Ես չգիտեմ ով ինչպես է նշում, բայց քաղաքական տեսանկյունից եւ վերլուծես սա չի կարող համաձայնություն լինել։ Համաձայնությունը պետք է լինի քաղաքական ուժերի միջեւ եւ ընտրությունների արդյունքում։ Սա պարզապես կառավարության փոփոխությունը նշանակվել է նոր վարչապետ, ինքն իր հերթին, իր ճաշակով եւ իր ընտրությամբ նշանակում է նախարարներ։ Դա նորմալ է, որևէ մեկը բան չի ասում, բայց շատ զարմանալի է, որ որևէ մեկը քաղաքական ճանապարհ չի անցել, որևէ մեկը քաղաքական գործիչ չի եղել, որևէ մեկին հանրությունը հենց այդպես մանրամասը չի ճանաչում։ Եվ մենք պետք է վստահենք մեր երկրի այդ կառավարությանը, մեր պետության ապագան։ Շատ կարևոր էր, որ ճանաչենք, շատ կարևոր էր, որ լինեին փորձառու մարդիկ։ Դե հիմա ես ուզում եմ լավատես լինել եւ վստահ լինել, որ իրենք ինչ-որ լավ բան անպայման կանեն։ Շատ լավ, բայց տեսեք, ասում եք քաղաքականության մեջ չեն եղել այն նախարարներ, նախարարների նկատի ունեք, չէ՞, կառավարությունը նկատի ունեք, որ նշանակում են հիմա։ Դա պարտադիր է, որ քաղաքականության մեջ եղած լինեն, թե պարտադիր չէ, թե արհեստավարժությունն է այստեղ կարևոր եւ մասնագիտական սկզբունքը, այսինքն այնպիսի մարդիկ նշանակվեին նախարարներ, որոնց որ ճանաչում են քաղաքական դաշտում, դե այդ մարդկանց արդեն երևի ճանաչում ենք, էլի, այս քանի տարիների մեջ, 20 տարիների եւ ավել 25 տարիների մեջ բոլորին ճանաչում ենք, բոլորի մասին հասարակությունը քաղաքականացված է եւ բոլորի մասին գիտեն, ընդհանուր մինչեւ կենսագրականները, բոլորի այն այս մի նախարարը այս պաշտոնից, մյուս պաշտոն, հետո այս մի նախարարը գործունի, հետո նշանակվում է մի այլ բարձր պաշտոնի, այսպես անընդհատ ռակիրովկաների շախմատային լեզվով ասած վիճակներում ենք հայտնվում։ Հիմա արդյոք հարկավոր չէր այս պահին այդ ձևով մտածել եւ ոչ քաղաքականացված մասնագետների նշանակել նախարարին։ Ես պետք է ձեզ ասեմ, որ հենց այդպես էլ անում են, այնպես չի, որ ինչ որ չգիտեմ, այստեղ է ստանում են, այնտեղ է ստանում են, այնտեղ էլի նույն ձեռագիրն է, նույն մոտեցումներն է, բայց այն ամենայնիվ ես չեմ ուզում ավելի խորանալ այդ հարցերի մեջ, որովհետեւ իրականում անհրաժեշտ է, որ քաղաքական գործիչներ լինեն, որտեղ քաղաքական կառույցներ են դրանք։ Ի դեպ մասնագիտության մասին, Տիգրան Սարգսյանը պակաս մասնագետ չէ, լավագույն մասնագետներից մեկն էր, բայց մենք խորը ճգնաժամ ապրեցինք այդ տարիներին, որևէ մեկը դա չի կարող հերքել, որտեղ բավականին դժվար գործընթաց էր, բնականաբար այստեղ որևէ մեկը կասկածի տակ չի կարող դնել Տիգրան Սարգսյանի իմացությունը, բայց չէ որ իրավիճակն այլ էր, նա նույնպես քաղաքական մարդ չէր իրականում,
Այնպես որ տարբեր գործոններ կան, որոնք պետք է անպայման հաշվի առնել, եւ քաղաքական դաշտում ինչու՞ չէ, քաղաքական ածված մարդիկ պետք է լինեն, որովհետեւ աշխարհն է այդ ճանապարհով գնում, եւ դուք չեք կարող աշխարհում տեսնել մի երկիր, որտեղ, այսպես ասած, կողքից մարդիկ են հայտնվում քաղաքական դաշտում հանկարծ, հա? Եւ սա մի քիչ իմ կարծիքով, ես այս իմ կարծիքն եմ ասում, ինձ համար օրինակ ընդունելի չէ։ Իսկ ընդհանրապես կյանքը ցույց կտա, թե ով ինչպես կաշխատի, թե չէ մենք ունեցել ենք լավ մասնագետներ եւ կառավարությունում եւ ընդհանրապես, բայց այդ լավ մասնագետները լավ կառավարիչներ չեն եղել կամ լավ չեն կարողացել քաղաքական դաշտում իրավիճակը տիրապետել եւ կայանալ, այնպես որ մի քիչ կարծիքների բախումներ իսկապես այս հարցում կլինի։ Հիշատակենք հիմա, որ դաշնակցությունը կոալիցիայի կազմում հանրապետական կուսակցության հետ եղել է արդյոք այդպիսի առաջարկ օրինաց երկրին կամ հայկական վերածնունդ կուսակցությանը։ Ոչ, իսկ իր նկատի ունեք այս վերջին պահին իսկապես չի եղել, քանի որ դաշնակցություն կուսակցությունը արդեն իսկ կոալիցիա էր, մեր հրաշականից հետո իրենք ուրեմն ստանձնեցին կոալիցիա կազմելու այդ ուրեմն մոտեցումը եւ իրենք կոալիցիայի մեջ էին այս գործընթացների մեջ, հիմա որ ասենք այսպես տեսնում եք ինչ է տեղի ունենում, իրենք կարծես թե հանրակվի որպես լավագույն ջադագովներ, ովքեր պաշտպանում էին հանրակվի փոփոխությունը և ասում էին, որ իսկապես մեր երկրում պետք է հանրակվի, իսկապես ներողություն, սամադրական փոփոխություններ և իսկապես պետք է երկիրը դառնա խորհրդարանական, և իրենք պայքարելով սամանդրության փոփոխությունների հանրակվեի իրականացման գործընթացին դարձան կոալիցիոն գործընկերներ, և իրենք շարունակում են կարծես թե իրենց պայմանավորվածությունը, այնպես որ մենք ընդհակառակը այդ ամենին դեմ ենք եղել, մենք բացարձակապես դեմ ենք սամանդրության փոփոխությանը, ինչպես դուք տեսել եք, մենք ուրեմն ոչի քարոզիչներն էինք, և այստեղ բնականաբար մեր սկզբունքորեն չէր համընկնում մեր տեսակետներն ու մոտեցումները, մենք տարբեր դաշտերում ենք եւ նման առաջար չի եղել եւ չի կարող լինել, քանի որ ընտրություններին մնացել է հաշված ամիսներ, դուք լավ գիտեք, ապրիլին արդեն համապետական ընտրություններ են, եւ ես պետք է ասեմ, որ մեր ժողովուրդը պետք է շատ լուրջ վերաբերվի ապրիլյան ընտրություններին, որովհետև եւ ինչու՞ չէ այսօրվա տեղական ինքնակառավարման ընտրություններին, եւ պետք է իսկապես հանրապետական կուսակցությունը նորից չվերարտադրվի, նորից չընտրվեն նրանց տեխնատոները, որտեղ երկիրը գտնում է շատ ծանր վիճակում, եւ դրա արդյունքում շատ ավելի լուրջ պետք է վերաբերվեն ապրիլյան ընտրություններին։ Մեկ ընտրություն է համապետական, մեկ ընտրություն, որտեղ ընտրվելու է մեկ ընտրությամբ ուրեմն երկրի նախագահ, վարչապետ եւ ազգային ժողովի նախագահ, այսինքն խորհրդարանն է ընտրելու։ Այս տեսանկյունից մեր ժողովրդին մենք լուրջ քարոզելու, լուրջ խոսելու, բացատրելու կարիք կա, եւ մենք դա անելու ենք, որպեսզի յուրաքանչյուր քաղաքացի պատկերացնի, որ իր ձայնը շատ ավելի թանկ է, քան ինքը կարծում է։ Ընդդիմություն լինելը, ընդդիմություն բառը ընդհանրապես հիմա շատ շահարկվում է, եւ ընդդիմություն լինելը դա հասարակության համար արծարծվում է որպես լավ լինել, թե դա սկզբունքորեն ընդդիմություն է, հասարակության մեջ տարածված է այսպիսի կարծիք՝ իշխանություն, իշխող կուսակցություն եւ ընդդիմություն։ Ընդդիմություն համարում են մնացած բոլոր կուսակցությունները, ոչ դաշնակցությունը, մնացածը բոլորը համարում են իրենց ընդդիմություն, եւ կուսակցություններից մեկն էլ ասում է, որ ոչ մեկը ընդդիմություն չի, ես եմ ընդդիմություն, մյուսը ասում է, չէ, ես եմ ընդդիմություն, նրանք ընդդիմություն չեն։ Կամ են մյուսն էլ ասում է, չէ, ես էլ եմ ընդդիմություն, բոլորն էլ ընդդիմություն են։ Այ ինչ է տեղի ունենում, հասարակությունը ինչպես հասկանա այս ամեն ինչը։ Լավ, ո՞ր կուսակցությունն է ընդդիմություն, կամ ընդդիմությունը ինչին է ընդդիմություն, կամ եթե ընդդիմությունը անընդհատ ասում ենք, հանրապետական կուսակցությունը, իշխող կուսակցությունը այսպես լավը չի եւ այլն չի կարելի, որ մնա, իշխանապողություն պիտի արվի։ Լավ, ընդդիմություն ասելով մենք ծրագրեր ներկայացնում ենք, թե չէ։ Միանշանակ, ես ասեմ ձեզ, իսկապես կամ որոշակի ընդդիմադիր քաղաքական գործիչներ, ակնհայտ է ինձ համար պարզ է, թե ովքեր են այդ մասին այդպես շահարկում եւ խոսում։ Ուրեմն մի հայտնի անեկդոտ կա, ես դա պետք է ասեմ, ասենք ասում է, հերիք չի, իմ գործերը շատ վատ է, հարևանսել մեքենա է գնել։ Հիմա կա որոշակի այդպես քաղաքական ուժ կամ, չգիտեմ, ներկայացիչ, կոնկրետ ես որքան գիտեմ, որ դա բացարձակապես շահարկում է մեկ մարդ, մատ, դեռևս նրա կուսակցությունը, կուսակցությունը այդպես համարել ես
կարծում եմ դեռ վաղ է, որտեղ պետք է փորձություն անցնի ընտրական։ Դա Նիկոլ Փաշինյանն է, որը մշտապես այդ մասին խոսում է։ Գիտեք ինչ, Նիկոլ Փաշինյանը համարում է իրեն միակ կուսակցությունը, ընդդիմադիր կուսակցությունը, որը ինքը, եթե չեմ սխալվում, հայտարարեց նաև Սասնա ծռերի այն ուրեմն գործընթացների ժամանակ, երբ Արյուն էր հոսում, երբ դաշան մի իրավիճակ էր առաջացել Երևանում, Հայաստանի սրտում, որտեղ բոլորս էլ, այսպես ասած, չէինք հասկանում, թե ինչ է տեղի ունեցել։ Տղաներին, որոնք ազնվագույն ճանապարհ անցած տղաներ էին, բայց այնպես ասած անզորությունից զենք էին վերցրել, իրենց ռադիկալությունն էին ցույց տալիս, հա, ընդդիմադիր լինելը այս իշխանություններին, և գնացել էին մի ճանապարհով, որը կոնկրետ մեզ համար ընդունելի չի, բայց չէ որ նրանք էլ են ընդդիմադիր մտածելակերպ ունեցող մարդիկ, որոնք դեմ են այսօրվա իշխանությունների կատարած գործողություններին և ընդհանրապես այն ինչ տեղի ունենում երկրում։ Հիմա այդ պահին Նիկոլ Փաշինյանը փոխանակ, եթե ինքը իսկապես այն ուրեմն քաղաքական գործիչն է, որը ես կասեի դեռևս չակերտավոր, որը կամ ընդդիմադիրն է միակ, ապա պետք է մտածեր, որպեսզի այդ իրավիճակում ոչ թե խոսեր իր կուսակցության մասին, որի գնահատականը այլևս տվեցին Սասնա ծռերը, և որից հետո կարծում եմ ինքը պետք է լուրջ մտածի իր հեղինակության մասին, կասկածի տակ դրվեց ակնհայտորեն իրեն հարաբերությունները իշխանությունների հետ, ինչպես ինքն է բոլորի մասին խոսում, և այդ ժամանակ իր աչքի առաջ, երբ ծեծում էին կամ բռնում էին ոստիկանները քաղաքացիներին հանիրավի, ինքը կանգնած շատ հանգիստ նայում է, ամբողջ ֆեյսբուքյան ուրեմն և էլեկտրոնային բոլոր համացանցերում դրվեցին այդ նկարները, կադրերը և այլն։ Հիմա գիտեք ինչ, այստեղ պետք է նախ քաղաքականությունից մի քիչ հասկանալ, մի քիչ աշխարհի փորձը նայել, տեսնել աշխարհում ինչպես ընդհանրապես ընդդիմություն, իշխանություն, դա ինչու է ընդդիմություն կոչվում, ինչու է իշխանություն կոչվում և այլն։ Եվ ցավ է, որ մտնում ես քաղաքականության մեջ, դեռևս ու դրա բացատրությունները չես հասկանում, և չգիտես ինչու ես սում քո գործընկերներին համարել այսպես են, այնպես են։ Այո, պետք է քաղաքական ուժը, եթե ուզում է, այդ եղած խոշոր ուժերը կամ այն ուժերը, որոնք մեծամասնություն են, և ասենք դու այլևս ոչինչ անել չես կարող, և հայտարարվում է կոալիցիոն աշխատանքի մասին, կամ այդ կոալիցիոն աշխատանքի գործընթացների ժամանակ սկզբունքներ են խախտվում, դու կարող ես հրաժարական տալ, դառնալ ընդդիմություն, և այդ գործընթացների արդյունքում լինես և իշխանություն, հա, հետո երբ պետք չի սկզբունքներիդ ինչ-որ մի բան խանգարում է կամ դեմ է, դառնալ ընդդիմություն, դա որևէ նշանակություն չունի։ Եվ աշխարհում քաղաքակիրթ մոտեցումները այդպես են։ Դուք տեսեք, պայքարի արդյունքում ընդդիմադիր ուժերը Գերմանիայում կլինի և շատ այլ եվրոպական երկրներում, պայքարի արդյունքում ընդդիմադիր ուժը դառնում է իշխանություն, հա, որտեվ ցանկացած պայքար, այդ թվում նաև Նիկոլի պայքարը, և ընդհանրապես բոլոր ուժերի պայքարը տանում է նրան, որ իրենք ուզում են մեծամասնություն վերցնել և դառնալ իշխանություն իրենց ծրագրեր ու նպատակները իրականություն դարձնելու համար։ Եվ եթե մի ուժ կա, որը ինքը մտածում է, որ միակ ընդդիմությունն է, և ինքը միշտ ընդդիմություն պետք է լինի, դա ուժ չէ, դա մտածելակերպ չէ, դա տեսլական չունեցող է, հեռանկար չունեցող քաղաքական ուժ է։ Քաղաքական ուժի նպատակը միշտ պետք է լինի ավելին անելու, ավելին վերցնելու, որպեսզի իր ծրագրերը իրականացնի։ Մենք իշխանության մեջ բազմաթիվ ծրագրեր ենք իրականացրել, և շատ կարևոր է, որ դու կարողանաս քո տեղն ու դերը ունենալ այնպես, որ քո ծրագրերից էլ իրականացնես։ Դժվար է, նույնիսկ կոալիցիոն աշխատանքի ժամանակ անգամ շատ ժամանակ դժվար է լինում քո ծրագրերը իրականացնես, ուր մնաց թե ընդդիմության։ Ընդդիմության մեջ շատ գեղեցիկ, կարելի է խոսել, բոլորին վարքաբեկել, տեսեք, ես մի բան ասեմ ձեզ, այ ինքը ասում է, ես որքան որ գիտեմ, որ այ օրինած երկիրն է այդ նույն վերածնունդը և այլն, իսկ միթե ընդդիմադիր քաղաքական միակ ուժի նպատակ այս երկրում խոսելն է մի այլ ընդդիմադիր քաղաքական ուժի մասին, եթե հայկական վերածնունդը ձևավորվել է, այդ թվում նաև օրինած երկիր այն 12 քաղաքական ուժերից մեկը, և 170 հասարակական կազմակերպությունների բարի կամքի դրսևորմամբ, համաձայնությամբ, համագործակցությամբ ստեղծել մեկ նոր կուսակցություն, միթե մեր հայրենիքի այս ծանր սոցիալ-տնտեսական խնդիրների լուծմանը դա խանգարել է, միթե արտագաղթին է խանգարել,
Հա, աշխատատեղերի բացմանն է խանգարել։ Իսկ ինչին է խանգարել, որ Նիկոլ Փաշինյանը խոսում է դրանից։ Եթե Նիկոլ Փաշինյանը խոսում է, որ օրինակի համար հայկական վերածննդի թեկնածում ոսկեվազում մասնակցում է գործող գյուղապետը եւ նրա դեմ չկա դրված հանրապետականից, իդեպ իրեն թեկնածուն էլ էր, այսինքն եթե հանրապետականը չի դրել հայկական վերածննդի դեմ, հա, թեկնածու, ապա իդեպ էլ չի դրել, որտեղ ինքն էլ ուներ այնտեղ թեկնածու, դա ողբերգություն է այս երկրում, անդիմադիր քաղաքական ուժի պայքարի համար դա ինչ որ ասելիք է, որևէ քաղաքական ուժի մեկ գյուղապետի թեկնածուի դեմ գտնել հանրապետական դրված է թե ոչ, եւ քննարկման եւ քննադատման առարկա դարձնել ամբիոններից, հա, խոսելու եւ քննադատելու դիմադիր գործընկերներին։ Իդեպ հանրապետականը նույնպես այդ գյուղում ուներ թեկնածու։ Ահա, ես ուզում եմ հասկանալ, ասենք, եթե ես ընդդիմադիր քաղաքական ուժ եմ, իմ նպատակը խոսելն է երկրի լուրջ խնդիրներից, տեսեք, ես ցավով ասում եմ, երկրից 25 տարում 29 միլիարդ դոլար է հոսել, վերջին 10 տարում 9-8 միլիարդ, ես ցավով խոսում եմ Վանաձորի բյուջեի մասին, 2 միլիարդ 202 միլիարդ, ասենք, գումարը, ինչ պետք է հնարավորություն տա, որպիսի Վանաձորը ծաղկի, որպիսի աշխատատեղեր բացի, որպիսի կարողանա բարեկարգել շենքերը, տները, բակերը, չգիտեմ, եւ այլն։ 2.2 միլիարդը ոչինչ է երկրի զարգացման, քաղաքի զարգացման, туриզմի զարգացման, երիտասարդներին աջակցելու, դուռ ու լուսամուտ սարքելու, հա, տանիք սարքելու, փողոցներ բարեկարգելու եւ ձերքի հետել աջակցելու աշխատատեղերի բացման եւ մանկապարտեզների անվճար դարձնելու համար, որովհետև կներեք այսօր, եթե դուք ուշադիր եք, Երևան քաղաքում մանկապարտեզներն անվճար են, բայց Վանաձորում վճարովի է, բայց չէ որ անարդար ու անազնիվ, այս դրա մասին միշտ խոսել է Արթուր Բաղդասարյանը, ասելով որ մենք ունենք երկու Հայաստան, մարզեր եւ Երևան, փոխանակ որ մենք գոնե ինչ որ չափով Երևանում են աշխատատեղերը շատ, անվճարը լինել Վանաձորում, որտեղ աշխատատեղերն են քիչ եւ սոցիալական վիճակներն ավելի ծանր ու շեշտադրված են, ընդհակառակը վճարովի մանկապարտեզները Վանաձորում են, անվճարը Երևանում է, սա անընդունելի բան է հայրենիքում երկու ստանդարտներ օգտագործելը, դրա համար այսրա դեմ պետք է խոսեն անդիմադիր քաղաքական ուժերը, այ եթե դու անդիմադիր ես, ես ապշած ու զարմացած եմ, ինչպես կարող ես խոսել այն գործընկերների հետ, որոնք նույնպես գործող իշխանությունների, քաղաքական այն ուժերի, որոնք իշխանություն են այսօր, կոալիցիա են, որոնք երկիրը տանում են շատ ծանր, ուրեմն ճանապարով, հա, երկրում ընդհակառակը աճ չկա, տնտեսական, ընդհակառակը կա արտագաղթ, կա գործազրկություն, եւ մի բան էլ գնալով երկիրը փոսի մեջ է հայտնվում, դրան գումարած ապրիլյան պատերազմները եւ ընդհանրապես այն մարտահրավերները, որ կան արտաքին եւ ներքին, դու ընդդիմադիր լինելով խոսում ես որևէ քաղաքական ուժի, հա, մի կառույցի մասին, որտեղ 500 կնոջ թե եւ մուրաբա են նվեր տվել, որքան տարի կարող ես խոսել դրա մասին, միթե որպես ընդդիմադիր քաղաքական ուժ քո նպատակը դա է, իհարկե ոչ, դրա համար այս ամենը նա անում է պարզապես իշխանություններին մատուցելու այն, որ պատվեր է ստացել վարքաբեկելու այս ընդդիմադիր քաղաքական ուժերին, որպիսի իշխանության գործերը լավ գնան։ Հետաքրքիր է, դուք այն եք ասում, ինչ որ ինքներ ասում ձեր մասին, հիմա լավ, մի փոքր ձեր ասացի հետ կապված, 2.2 միլիարդը, որ ասացիք Վանաձորին չի։ Չէ, դուք կներեք, այստեղ ես չեմ ուզում հարցից շեղվել, ես ուզում եմ ավելացնել։ Այ խոսում է, որ իբր թե ինքը ներկայացրել է, որպիսի իմիջմենտ անեն Սեր Սարգսյանին, եւ մեր քաղաքական ուժերը չեն միացել իրեն։ Ես ասեմ, ջեմ, դրանից լավ նվեր իշխանությանը Նիկոլ Փաշինյանը չէր կարող անել։ Ես ուզում եմ պարզաբանել։ Ես ընդհանրապես պարզաբանում եմ ամեն ինչ։ Օրինակներով եմ ասում, որսի հանրությունը ինքը գնահատական տա։ Ես ափսոսում եմ այս ժամանակը, որ օգտագործում ենք իրեն վրա։ Ես անկեղծ ասեմ դեզ, որտեղ խնդիրներ շատ կան երկրում, բայց այլ պետք է ասեմ, եթե երկրում խորհրդարանում մենք ունենք բացարձակ մեծամասնություն հանրապետական կուսակցություն, ունենք Դաշնակցություն, ունենք Բարգավաճ Հայաստան, որոնք մշտապես քվեարկում են իշխանության օկտին եւ այն միասնական են, հիմա դու ուզում ես բերել Սեր Սարգսյանի հրաժարականը եւ ասել, որ քաղաքական ուժեր միացեք մեզ, մի անգամից դառնում ես ծիծաղելի,
որովհետև նրանք միասին ունեն 115 քվե, ի դու 20-ն էլ չունես։ Ու դու ուզում ես որպես ընդդիմություն, հա, մի ընդդիմությանը հայտարել, որ չեն միանում։ Ընդդիմությունը ծիծաղում է, ինչու համար։ Այ մեր Մհեշ Շագելդյանը, մեր խմբակցության պատգամավորը, ԵԽԽՎ-ի անդամ է, եւ գնում է Եվրոխորհրդանի այդ ուրեմն նիստերին մասնակցելու, ԵԽԽՎ-ում իրեն ասել էին, բայց ձեզ մոտ բավականին կայուն վիճակ է, որովհետեւ ձեր ընդդիմադիր գործիչներից մեկը, պատգամավորը, առաջ էր քաշել երկրի նախագահի հրաժարականը, փաստորեն ինքը մենակ մնաց, որը մեկ իրեն չմիացան։ Այսինքն ձեր երկրի նախագահը ամբողջությամբ այդպիսի մեծ վստահություն ունի խորհրդարանում, որ գրեթե 80% կամ 90% ստորագրություն չդրվեց այդ հրաժարական, չդրեց այդ հրաժարականի տակ։ Հիմա ես չեմ ասում այդ մասին, ասողներն են ասում։ Հիմա այստեղից պարշի հանրությանը, որ դա նվեր է Սերժ Սարգսյանին, նրա առած առաջարկը նվեր է Սերժ Սարգսյանին, դրանից լավ նվեր Սերժ Սարգսյանը չէր կարող ունենալ, որ աշխարհը նայում է, որ առաջարկվում է իր հրաժարականը եւ որը մեկ քաղաքականոց չի միանում, որովհետեւ իր առարկը ծիծաղելի է։ Այ ես հիմա ուզում եմ, որպեսի առաջարկություն անեմ եւ մենք անում ենք, մեր կարծիքն է, որ Լեռնային Ղարաբաղը պետք է լինի Հայաստանի մեջ, Հայաստանի ոչ թե առանձին դիտել, երկու Հայաստան չունենալու համար, եւ դա շատ դժվար է, որպեսի հայ ժողովուրդը, հայ ազգը ունենա երկու պետություն։ Դա մի քիչ, այո, մեխանիզմը։ Եվ ինքը մեր մարզերին նման մի մարզ է, հա, իր հնարավորությունը եւ այլն, պետք է նա լինի Հայաստանի կազմում։ Սա մեր ցանկությունն ու մեր նպատակն է, որ մենք էլ դա իրականացնենք, բայց ես վստահ եմ, որ իմ առաջարկը ազգային ժողովում հավանության չի արժանանա, որտեղ ես չեմ կարող 66 զայն հավաքել, որ իրականացնեմ իմ նպատակը։ Ես նախորոք սա հաշվարկում եմ։ Այ ես ավանդների վերադարձման հարցը ես քննարկում եի կոալիցիոն գործընկերների հետ, մտածելով, որ մենք պետք է դա ունենանք քվե, որ դա իրականություն դարձնենք, հասկանում եք։ Իշխանության կազմում երբ որ կա, այո, երբ որ կոալիցիա ենք, ես ասացի 2003-ին մենք, երբ որ Արտուր Բաղդասյան ազգային ժողովի նախագահ էր, իրականացրեց այդ ծրագիրը պայքարելով, որպեսի ավանդները վերադարձեն, եւ 2017-ին ես ձեզ ասեմ, 82,000 ընտանիք կավարտի իր ավանդների ստացման գործընթացը։ Հիմա եթե դու նախորդ գիտես, որ ձայն չես հավաքելու, ինչու՞ համար ես դա անում, դա շատ ծիծաղելի է։ Դա նույնիսկ ես ասացի, լավագույն նվերն է գործող նախագահին։ Այսպիսի մի կարծիք է ձևավորվում, որ ընդդիմությունը, ընդդիմությունները այս պարագայում Կարապի, Խեցգետնի եւ Շնաձկան հայտնի առակի նման է ստացվում։ Ճիշտ է այդ կարծիքը։ Ամեն դեպքում այդպես երևում է։ Ես ասեմ ձեզ, ուրեմն հայկական վերածնունդը, որը ձևավորվեց բազմաթիվ կուսակցությունների եւ հասարակական կազմակերպությունների հենքի վրա, եւ մենք այսօր մտածում ենք, որ այո, այս պահին մենք ընդդիմադիր քաղաքական ուժ ենք, եւ մենք մտածում ենք, որ պետք է պայքարել շատ լրջորեն, լրջագույն քվեներ հավաքել, եւ եթե հնարավոր է գնալ երկրի կառավարման, լրջագույն կառավարման գործի տերը դառնալ։ Իմ նպատակն է դա։ Եթե կան քաղաքական ուժեր, որ նպատակ չունեն երկրում կառավարումը վերցնել իրենց ձեռքում եւ իր ծրագրերը իրականացնել, այն տեսլականը, որ կա, ինչպիսի Հայաստան եմ ես ուզում, ինձ համար դա կարճամտություն կլինի։ Ինձ համար ողջունելի է Էդմոն Մարուկյանը, եթե ինքը պայքարում է ընդդիմադիր դաշտում, մարդը ասում է ես ընդդիմադիր եմ։ Ինձ համար ընդունելի է բոլոր այն գործընկերների հայտարարությունները, որոնք հայտարարում են, Բարգավաճ Հայաստանն էլ այլևս հայտարարել է վերջերս, որ ինքն էլ ընդդիմադիր քաղաքական ուժ, որքան որ տեսնում եք, իհարկե դե Բարգավաճ Հայաստանը, չգիտեմ, եթե Նիկոլն էլ իրեն հայտարարել է ընդդիմադիր, դե միակը ես իհարկե դա ճակերտավոր եմ անցալում, որտեվ միակը չի ինքը, բոլոր քաղաքական ընդդիմադիր ուժերին ես ողջունում եմ եւ հարգում եմ բոլորի տեսակետներն ու մտածումները, եւ իմ քաղաքական ուժը, որի հենքում է ՕԵԿ-ը, մենք 20 տարվա քաղաքական ուժ ենք, մենք լուրջ ճանապարհ ենք անցել։ Հենց այդ դրա մասին էի ասում, ինչու դուք նախաձեռնող չեղաք, որպեսզի ընդդիմությունը լինի մեկը։ Մենք նախաձեռնել ենք, մենք հայտարարել ենք, մենք այդ ամեն ինչն արել ենք։ Չի կարելի սեփականացնել ընդդիմադիր դաշտը, անընդունելի է։ Ինչպես չի կարելի մենաշնորը լինի մեկ իշխանությունը, մեկ քաղաքական ուժինը, այնպես էլ ընդդիմությունը չի կարելի, անընդունելի։ Իսկ ինչու պետք է ես սեփականաշնորեմ ընդդիմադիր քաղաքական դաշտ, ինչու
Եթե Էդմոն Մարուկյանն այսօր ընդդիմություն է, եւ ինքը պարզապես իր համար, հա, քաղաքական ուժ է, ես ինչու պետք է նրան քննադատեմ, ասեմ ինձ որ չի միացել, ինքը ինչ ընդդիմություն։ Եթե ընդդիմադիր դաշտում նայեք, մենք լրջակուն կենսագրություն ունեցող քաղաքական ուժ ենք, իրենք որոշ քաղաքական ուժեր, ասենք ձևավորվել են վերջերս։ Եթե միանալու լինեն, իրենք պետք է հետևություն անեն։ Եթե իրենք չեն միացել, ես պետք է հարգեմ իրենց մոտեցումները։ Չի կարելի անբարոյական լինել, անբարոյական, եւ քննադատել այն քաղաքական ուժերին, որոնք նույն դաշտում են, որոնց հետ դու համագործակցում ես։ Եթե այսօր դաշնակցությունը այս պահին խոսի հանրապետականի մասին, այնպես ինչպես Նիկոլն է խոսում անդիմադիր քաղաքական ուժերի մասին, ուրեմն նա պետք է դուրս գա այդ դաշտից, որտեղ գործընկերները գործընկերներին չեն հարվածում, չեն ստեղծում այդպիսի վիճակ։ Ամեն մեկը պետք է քաղաքական դաշտում իր ծրագրերով լինի մրցունակ։ Այստեղ պետք է գաղափարները բախվեն, ծրագրերը բախվեն, որն ավելի լավ կլինի։ Եթե 20 տարվա մեջ Արթուր Բաղդասյանը մշտապես իր ղեկավարած կուսակցությունով վստահության քվե է հավաքել, ուրեմն նշանակում է ինքը ճիշտ է աշխատել, նշանակում է ինքը իր, այսպես ասած, վստահությունն է թողել հանրության մեջ իր կատարած աշխատանքով, իր ծրագրերով, իր գրագիտությամբ, իր խոհեմությամբ, ճիշտ է, մարդիկ դա են գնահատում, այս քաղաքական ուժը աշխատում է, այս քաղաքական ուժի ղեկավարը գրագետ է, բանի մաց է, ճանապարհ անցած է, քաղաքական ուժն էլ աշխատող է, ծրագրերը հետաքրքիր են, որոշակի բաներ իրականացնում են, ինչ կարողանում են մարդիկ, և սա է գնահատվում քաղաքականության մեջ, թե չէ իմ կողքի քաղաքական ընդդիմադիր ուժը մեկի աչքը ծուռ է, մեկը այս թվականին ծիծաղացել, հա, մեկ այս թվականին լաց է եղել, մեկ այս թվականին նրա գործերը սենց են եղել, դա միթե ընդդիմադիր քաղաքական ուժի նպատակն ու ծրագիրն է։ Սա արդեն ես մի քիչ շատ ասացի, բայց կարծում եմ, որ չի կարելի անդրադառնալ։ Ընդդիմադիր դաշտը շատ առողջ է, ես նաև սա պետք է ասեմ, որպեսի որոշ իշխանության մեջ գտնվող, բավականին այսպես կենսագրություն չունեցող, ոչ էլ իրենցից քաղաքական գործիչ ներկայացնող անձիկ, հաճախ խոսում են ընդդիմադիր դաշտ, ընդդիմադիր դաշտ, ես ձեզ ասեմ, ընդդիմադիր դաշտը շատ առողջ է, ամեն մեկն իր համար աշխատում է, եթե հիմա կա կոալիցիա, բայց դաշնակցություն ինքն իր հերթին է կուսակցություն, հանրապետական, ամեն տեղ էլ այդպես է, չէ՞։ Հիմա ընդդիմությունում էլ ամենք իր հերթին աշխատում են։ Եթե եկա մի վճռական պահ, հիմա Վանաձորում ընտրություններ են, մենք առաջադրել ենք լավագույն մեր թեկնածուն Արկադի Փելեշյանն է, որը շատ ժողովրդական է, ժողովրդական մարդ է, տարիներ շարունակ, ես նայում եմ իր տեսաերիզները, և սրանք տարիների աշխատանք են, վերջին 5 տարիների ընթացքում որքան աշխատանք է կատարել որպես ավականի և որպես ընդհանրապես ժողովրդական մարդ, մարդ, որը ինքը իր սեփական հնարավորություններով ստեղծել է ինչ-որ բան, բայց իր ունեցած սեփական ունեցածից մասնաբաժին է տալիս, կամ մաս է տալիս, կամ կիսում է, կամ օգնում է իր Վանաձորցում, սա ժողովրդական մարդու կերպար է, և այս տեսանկյունից ես պետք է ասեմ, այն մենք պետք է փորձենք հիմա օգնել Վանաձորին ընտրել ճիշտ քաղաքապետ, քաղաքի վիճակը որ ծանր է, բոլորս գիտենք, քաղաքում որ կա գործազրկություն, բոլորս գիտենք, երբ որ գիտենք, որ արդեն գործարանները, Խինպրոմը և այլն, բոլորը այսօր հուշարձաններ են, ոչ թե աշխատատեղեր, բոլորս ենք տեսնում, հիմա ինչպես օգնենք Վանաձորին, որպեսի այս վիճակից դուրս գա, դրա համար պետք է ընտրվի մի նոր դեմք, այլևս ոչ հանրապետականից, հանրապետականի մասին բոլորը գիտեն, վստահությունը նվազել է, և պատահական էլ չի, որ այսօր կառավարությունում ավելի շատ խոսում են անկուսակցական լինելու մասին, քան հանրապետական կուսակցության մասին, սա էլ պետք է մտածել։ Հիմա Արկադի Փելեշյանը, որը մեր թեկնածուն է, լավագույն, բավականին երիտասարդ, գեղեցիկ ընտանիք և լավ երեխաներ ունեցող մարդ է, և շատ իսկապես ժողովրդական։ Ես հիմա օրինակ առաջարկում եմ Վանաձորցիներին, խոհեմ եղեք, ընտրեք հայկական վերածննդի ավականիների ցուցակին, ավականի ցուցակը գլխավորող Արկադի Փելեշյանին, և դուք կտեսնեք Վանաձորի կյանքը ինչպես է փոխվելու։ Ես սա ասում եմ ամենայն պատասխանատվությամբ, որովհետև այո, ես հենց դա էի ասում, ամենայն պատասխանատվությամբ, մեր քաղաքական ուժը կանգնելու է Արկադի Փելեշյանի թիկունքին, մենք մեր բոլոր կապերը, ինչպես նաև Արթուր Բաղդասարյանը, որը բազմաթիվ կապեր ունի թե Եվրոպայում, թե Ռուսաստանում, բոլոր կապերը օգտագործելու ենք լրջագույն ներդրումներ անելու Վանաձորում, որպեսի Վանաձորը ոտքի կանգնի, այլևս անընդունելի է, որ Վանաձորը, որը այսպիսի հրաշք բնություն ունի,
Ես ասեմ, տուրիզմը զարգացած չէ։ Իսկ ինչու այստեղ մի հատ չկա 5 աստղանի հյուրանոց օրինակի համար, որպեսզի տուրիզմը զարգանար, գային ներդրում անեն։ Ինչու? Որտեղ փայմտնելը մոդա է, որտեղ ներդրումներ անողներին հենց գլխից ասում են, այսքանը կտաս, այսքանը կլինի, այդ այլանդակ արատավոր երևույթին վերջ կդրվի, եւ այստեղ կլինեն ներդրումներ, այն էլ դրսից, եւ դուք կտեսնեք, որքան կար ժամանակում Վանաձորը իր դեմքը կփոխի, եւ աշխատատեղերի խնդիրներ կլուծվեն, եւ բազմաթիվ ներդրումների խնդիրներ կլուծվեն, եւ բյուջեի վրա պետք է աշխատել, որտեղ 2 միլիարդը դա գումար չէ, որպեսի Վանաձորը դառնա այն քաղաքը երբեմնի, որը եղել է, որը մեր սրտով է եղել, որին մենք սիրել ենք։ Չի կարելի թողնել, որ Վանաձորը աղետի գոտու գաղափարից 25-30 տարվա ընթացքում դուրս չգա։ Սա ցավով եմ ասում, որտեվ ես շատ-շատ եմ շփվում Վանաձորի հետ, ես սիրում եմ Վանաձորը, և ես գիտեմ, որ Վանաձորը մենք կարող ենք դարձնել հրաշք, գեղեցիկ մի քաղաք։ Իր բնությունը հենց Աստված այնպիսի բնություն է տվել, որ մենք կարող ենք հենց այդ բնությունը օգտագործել Վանաձորը հարստացնելու համար։ Իսկ ինչու չեն մտածում այս մասին։ Բայց արդյոք ընտրություններն են կարևոր, որ որոշակի ձեր ասած ծրագրերը իրականանային մինչ այս։ Այսինքն Վանաձորի իշխանությունները թույլ չէին տալիս, ինչ որ մի ձևով, չէ՞ որ ձեր կուսակցության ղեկավարի Արթուր Բաղդասարյանի ծրագրերում միշտ հնչել է, որ մարզերը, դուք նոր նշեցիք, որ երկու Հայաստան կա, Երևանը եւ մարզերը, չէ՞, եւ մարզերն էլ շատ կարևոր։ Իշխանության դաշտում լինելով, ինչու չէիք անում մինչև այդ, թե թույլ չէին տալիս ձեզ։ Ես ասեմ ձեզ, ամեն մի համայնք ունի իր տերը։ Մեր երկրում բդեշկներ են, բոլորը տեղական իշխանիկներ են, երկրի այնպես է բաժանված, որ օրինակի համար դու կարող ես ասել, այսինչ մարզի տերը ով է, այնինչ մարզի տերը ով է, այնինչ մարզի տերը ով է, հիմա պետք է այդ մոտեցումը փոխվի երկրում, իսկապես մենք կարող ենք լրջագույն հնարավորություններ ունենք և կարող ենք այդ ներդրումները անել, մենք պետք է աջակցենք իսկապես, բայց քանի որ դրանք եղել են սահմանափակ, քանի որ դրանք եղել են մի խողովակ, որի միջով պետք է անցնես, ունեցածի կեսը պետք է թողնես այդ խողովակի տիրոջը, հետո ինչ որ մի բան ներդնես, այս ամեն ինչը, այսպես ասած, արդեն բավարար ժամանակ է անցել դրանից, և մենք պետք է դա փոխենք։ Շատ լավ, մենք խոսում ենք, որպեսզի կարողանանք հասնել մեր այն հաջողության, ինչ մենք ուզում ենք։ Ես համաձայն եմ ձեր կարծիքի հետ, շնորհակալություն, բայց տեսեք, նշեցիք այս մարզի, չէ, կոնկրետ Լոռու մարզի հետ կապված։ Արդյոք ով է տերը, և եթե տերը կա, ու ինչի չի թողել։ Հիմա տեսեք, ընտրություններ են, չէ, ասում եք ընտրությունները փոխում են, իհարկե ընտրություններն են փոխելու ամեն ինչ, ընտրություններից է սկսվելու, նախ պետք է ընտրությունով դեմքը փոխվի քաղաքի, սա մեկ, երկրորդը, այսօր ընտրություններ են, անարդարությունից ենք սկսել խոսելը, այն ինչ որ ներդրում չի արվում, լինելով, իմանալով, ինֆորմացիայի տիրապետելով այդ անարդարություններն են եղել պատճառը, որ շատ ժամանակ և նաև ինչու չէ սվերայնային քաղաքականությունը, որն ավելի մեծ է, քան այն ինչ հրապարակային երևում է։ Հիմա ընտրություններ են, տեղական ընտրություններ են Վանաձորում, տեսեք, գործող իշխանություն, քաղաքական ուժը, հա, այսպես ասեմ, այստեղի իշխանությունները օգտագործում են իրենց բոլոր լծակները, ընդդիմադիր քաղաքական ուժի ներկայացուցիչները մասնակցում են ընտրությունների, հիմա այ Վանաձորից թող չլինի հանրապետականից քաղաքապետ, ինչ կլինի որ, օրինակի համար, այդ որ ասում եք անեք, եթե երկիրը ամբողջությամբ քաղաքապետ էս, մարզպետ էս, չգիտեմ, գյուղապետ էս, չգիտեմ, առողջապահության ինչ-որ հիմնարկի տնօրեն էս, ինչի տնօրեն էս, դու բոլորդ պետք է լինեք հանրապետական, որևէ կուսակցության անդամ չի կարող լինել որևէ լրջագույն պաշտոնի, եթե այդ պաշտոնը լուրջ է, ուրեմն վсё, հանրապետական պետք է լինի։ Հիմա, երբ որ հիմա այստեղ թույլ տան, այդ լծակները ամբողջությամբ օգտագործում է այսօր բոլոր ընդդիմադիր և ընդհանրապես մյուս քաղաքական ուժերի դեմ, հիմա մտար մանկապարտեզ, հետևից մանկապարտեզի աշխատողներին պարտադրված է երեխաների միջոցով աշխատել ծնողների վրա, դպրոցներում ուսուցիչներին պարտադրված է, տնօրենին պարտադրված է աշխատել ծնողների վրա, բաց թողեք, հանգիստ թողեք քաղաքը, թող ընտրություն լինի, թող փոխվի, երբ որ ես իմ թեկնածուն Արկադի Փելեշյանը կընտրվի որպես քաղաքապետ, մենք մի 6 ամիս հետո իրար հետ նորից կգանք այստեղ հարցազրույցի, ու դուք ինձ կհարցնեք 6 ամսում ինչ ներդրում արեցի, դե ինչ փոխվեց Վանաձորում, եկեք անենք, ես արդեն որպես քաղաքական ուժի
ներկայացուցիչ, հայկական վերածնային կուսակցության փոխնախագահ, ես այսօր ամենայն պատասխանատվությամբ ասում եմ, որ 6 ամիս հետո լրջագույն փոփոխություն կզգա Վանաձորը։ Հիմա ինչու՞ չի ուզում, այդ որ ասում ես դուք ինչու՞ չեք ուզում, ես հիմա հարցը տալիս եմ հակառակ։ Ինչու՞ չի ուզում իշխանությունը կամ հանրապետական կուսակցություն, եւ երբ այսօր այլևս իրենց համար կարևոր չի քաղաքական որ կուսակցության անդամներ են, չէ՞, կառավարությունը ձևավորվում է եւ հրապարակով ասում է, ոչ բոլորովին պարտադիր չէ կուսակցության անդամ լինել կամ որևէ կուսակցության անդամ, կարևորը կադրն է։ Հիմա ես էլ ասում եմ, հարգելի հանրապետական, ինչու՞ չեք թողնում, որ այստեղ լինի ազատ արդար ընտրություններ, այդ ճնշումներից միա դուրս եկեք, պարտադրանքից դուրս եկեք, բոլոր ուրեմն պաշտոնյաներ իրանց հերթին, այս ճնշումները գործադրվում է բոլորի ներկայությամբ, թողեք ազատ ընտրություն, թող որևէ քաղաքական ուժ վերցնի Վանաձորը, այ եթե մի տարի, երկու տարի այդ քաղաքապետը վատ կաշխատի, հրապարակավ կասեք, այ տեսեք, օրինակ հայկական վերածնունդ կուսակցության անդամը, որը դարձավ Վանաձորի քաղաքապետ, լավ չի աշխատում, դա մեզ համար վատ է թե լավ է, վատ է, ճիշտ է, դրա համար ասում է տվեք, վստահեք, հետո կտեսնեք։ Հիմա ես դա եմ առաջարկում, եւ նույնը բոլոր տեղերն եմ ուզում առաջարկել։ Բոլորն են նույնն են ասում։ Չէ, բոլորը նույնը ասում են, բայց մենք բոլորին մի քարտության վրա դնելուց առաջ պետք է նայենք այդ քաղաքական ուժերի եւ հնարավորությունը, եւ անցած ճանապարհը, եւ արդյոք իսկապես նրանք կարող են անել։ Կուսակցություն կա, որ ղեկավար ունենալը դիֆիցիտ է։ Եկեք ամեն ինչ ճիշտ ասենք, այդպես չի, որ այդպես բոլորն ասում են, կարող են ասել, բայց ասելը մի բան է, այ ով է ասում, կարևորը դա է, որ քաղաքական ուժն է ասում, ով է նրա ղեկավարը, եւ արդյոք ինչպիսի ճանապարհ ունի անցած, եւ կարող է անել թե ոչ, սա էլ պետք է հաշվի առնել, հո այնպես ասելով չի, իհարկե ասես կա 1-2 ամսվա բացված կուսակցությունները, այսօր ասում են, որ իրենք այս երկիրը փրկելու են, իրենք միակն են, բայց նրանք ոչինչ անող չեն, նրանք ընդհանրապես խոսացողներ են, եւ իրենց խոսալով խանգարելու են մյուս կարևոր տեխնատուներին եւ ուժերին, ուրեմն երկրի կամ քաղաքի ընտրությունների եւ այս գործընթացների մեջ ավելի ճիշտ գնահատական տալուն, որտեղ հանրությունը լսում է նրանց, որոշ մարդիկ էլ առանց վերլուծելու, հավատալով նման կարճամիտ գործիչներին, փորձում են խեղաթյուրել իրենց որոշումները։ Այսինքն կարելի է համարել, որ հիմա այս ընտրությունները նախապատրաստական աշխատանք են հաջորդ ապրիլին կայանալիք խորհրդանական ընտրությունների համար նաև։ Ես միանշանակ այդպես եմ կարծում, որովհետև նույն հանրապետական կուսակցությունը ինքն էլ է այդպես ասած ամեն ինչ անում, որ իր տեխնատուն անցին, եւ բոլոր քաղաքական ուժերն են փորձում ինչ որ ձևով հաջողություններ ունենալ։ Մենք թիմ ընտրություններին ակտիվ մասնակցություն ենք ունեցել արդեն, եւ սեպտեմբերի 18-ին մի քանի տեղ մենք ունենք գյուղապետերի տեխնատուններ, որոնք ընտրվել են, մի երկու տեղ երկրորդ տեղեր են անցել, եւ այլն եւ այլն, եւ հիմա նորից մենք հոկտեմբերի 2-ին ակտիվ մասնակցություն ունենք։ Մենք մեծ քաղաքական ուժ ենք, եւ մենք պարտավոր ենք տեղական ինքնակառավարման մասնակցել, պարտավոր ենք շատ մեծ ծրագրեր ունենալ, մենք պարտավոր ենք երկրի կառավարման ծրագիր ունենալ, եթե չունենանք էլ ի՞նչ քաղաքական ուժ ենք մենք։ Մենք պետք է ուժեղ, այդ ուժը պետք է ունենա բոլոր հնարավորությունները, եթե ինքը պայքարի մեջ է, որտեղ իմ նպատակը իմ կողքի ուժերին վարկաբեկելը չէ, իմ նպատակը երկրի կառավարումն է, երկրի կյանքում բան փոխելն է, ժողովրդի կյանքում բան փոխելն է, քանի տասնյակ հարյուր հազարավոր մարդիկ արտագաղթել են լոռու մարզից, տեղյակ եք, դատարկվել են, հիմա քարոզարշավի ընթացք է, լինում ենք Բաքերում տարբեր տեղերում, մեր տեխնատուների ավականները ասում են, ամբողջ շենքից 3 մարդու լույս է վառվում, եւ ես չգիտեմ էլ վաղը այդ երկրում չեղողները ընտրության մասնակցելու են թե ոչ, պետք է ամեն ինչ անել, որպեսզի ամեն ինչ ճիշտ լինի, հիմա որպեսզի այդ լույսերը վառվեն, որպեսզի Վանաձորի ճանապարհները լուսավորվեն, Բաքերն ու տանիքները վերանորոգվեն, ես ասում եմ ամենայն պատասխանատվությամբ, այո, պետք է Վանաձորի դեմքը փոխվի, պետք է Վանաձորում հաղթի հայկական վերածննդի ներկայացուցիչը, ավականու ցուցակը ղեկավարող Արկադի Փելեշյանը, ժողովրդական մարդ, եթե մարդը տարիներ շարունակ իր վաստակից բաժին է հանում, նա հաստատ լավ կառավարիչ կլինի, որովհետև շատ կառավարիչներ այդ բաժինը, որը պետությունը տալիս է իրանց, այդ բաժնից իրենց գրպանն են դնում, թալանում են, 1%-ն էլ կաշառք են բաժանում, ինչպես ես ձեզ ասացի, վերջի 19.8 միլիարդից բնականաբար իրենք պետք է 1%-ը շպրտեն ժողովրդին,
Եվ այն մնացածը իրենք վայելել։ Շա ձեր կարծիքը շատ կարևոր է ինձ համար, քանի որ մենք քննարկեցինք այս պահին, դուք ասացիք, որ հայկական վերածնունդը երբ որ կընտրվի քաղաքի իշխանություններում, ամեն ինչ կարվի, չէ՞։ Հիմա տեսեք, եթե անուն չեմ տալիս, եթե կա մի անձնավորություն, որը նախարար չէ, ոչ մի պետական, այսպես խողովակներից չի օգտվում եւ չի թալանել, այդ մարդը կոնկրետ այս մարզում բավականին մեծ ներդրումներ ունի առած, սկսած ասֆալտապատում, շարունակած ջրագծերի կառուցումով, ճանապարհների կառուցումով, մանկապարտեզների ձեռնշած կառուցումով, հիմա հերոստատիտողը հաստատ պատկերացնի ու մասին է խոսքը, նաև հիվանդանոցի, ծննդատան եւ այլն եւ այլն եւ բազմաթիվ օգնություններով մանկապարտեզներին, երեխաներին, ուսանողներին, մի խոսքով առանց ակնկալելու ինչ որ մի բան, ասենք ինչ որ մի տեղից, որտեղ իր ֆինանսական միջոցներով է դա արվում ամբողջ մարզի տարածքում, այդ մարդը իրավունք ունի օրինակ ասելու, որ ես գտնում եմ, որ կոնկրետ այս անձը կարող է Վանաձոր քաղաքի քաղաքապետ լինել եւ ես պատասխանատու եմ դրա համար։ Ես ասեմ ձեզ, այն մարդը, որի մասին դուք ասացիք, այդ կերպարի միանշանակ հարգանքի արժանի մարդ է, բայց քաղաքապետ պետք է ընտրի ժողովուրդը, թողենք ժողովրդին, այդ մարդու արածները եւ գնահատականը էլ ավելի կբարձրանա, երբ ինքը այդ քաղաքական գործընթացներին չխառնվի։ Չի խառնվում։ Հա, ես ուզում եմ ասել, որ այսեղ ժողովուրդը պետք է ընտրի, այ եթե ժողովուրդը ընտրեց նրան, ով դարձավ, այստեղ այդպիսի մարդկանց կշիռն ավելի է բարձրանում։ Ի վերջո, նման բարերարություն անող անձնավորությունը իրեն համար նաև մեկ է, թե ով է քաղաքապետը, որտեղ ինքը միևնույնն է, լավ համագործակցության մեջ պետք է մտնի, եւ նաեւ այն քաղաքապետը, որը գիտի այդ մարդուն, ճանաչում է եւ կճանաչի, չի կարող չճանաչել, եթե նա բարերարություն է անում, ապա պետք է լավագույն հարաբերություններ ստեղծի հետագայում նորից ներդրումները ավելացնելու, շատացնելու եւ աջակցելու համար։ Եվ այստեղ շատ ավելի լավ կլինի, թող ժողովուրդը ընտրի այդ անձին, իսկ այդ անձը կարծում եմ, որ պետք է ծառայի ժողովրդին։ Ես ասեմ ձեզ, օրինակ, եթե Արկադի Փելեշյանը ընտրվեց, քաղաքապետանի դռները բաց են լինելու ժողովրդի համար։ Եվ դուք կտեսնեք, որ այդպես է լինելու, որտեղ մեր կուսակցության ղեկավարը, երբ ազգային ժողովի նախագահ էր, առաջին անգամ դպրոցականների համար բացեց ազգային ժողովի դռները, եւ դպրոցականներն անգամ գալիս են, հիմա այս սովորույթը պահպանվել է եւ հաճախ դպրոցականներ, ուսանողներ արդեն գալիս են, ստեղծեց խորհուրդներ բոլոր ուրեմն մակարդակների, գիտնականների, մանկավարժների, չգիտեմ, ակադեմիկոսների եւ այլն, այսպես մասնագիտությամբ ինժեներների խորհուրդներ, ազգային ժողովի նախագահին կից, որոնք անվճար խորհուրդներ են, եւ այդպեսով Հայաստանը սկսեց ուսումնասիրել Արթուր Բաղդասյանը որպես ազգային ժողովի նախագահ, եւ այսպես սկսվեց այն ինֆորմացիան, թե Հայաստանում այս կառույցները, ասեն գիտահետազոտական օրինակ ինստիտուտները, ինչպիսի վիճակում են գտնվում, օրինակ դպրոցներ ինչպիսի վիճակում են գտնվում, մանկապարտեզի սեփականաշնորհման այլանդակ գործընթացը կանգնեցրել է Արթուր Բաղդասարյանը, որտեղ արդեն մանկապարտեզը, մենք Երևանում ունենք համայնքներ, որտեղ օրինակ Արաբկիրի համայնքը բացարձակապես մանկապարտեզից խղճուկ վիճակում է, վճարովին այսօր խեղտել է, մարդիկ ինչ աշխատավարձ են ստանում, որ վճարովի երեխային մանկապարտեզ տանեն, այս գործընթացները, այդ աշխատանքի ոճը փոխանցվելու է Արկադի Փելեշյանին, որտեղ կուսակցությունը նրանից պահանջելու է նույն ոճով աշխատել, նա չի կարող շեղվել այն պահանջներից, ինչը դնելու է կուսակցությունը, իսկ մեր կուսակցության նախագահը նույն ձևով աշխատել է նաև որպես անվտանգության խորհրդի քարտուղար, եւ նրա բոլոր ստեղծած կամ աշխատած կառույցներում կոռուպցիա, կաշառակերություն գոյություն չունի, նա ստեղծել է բազմաթիվ բուհեր, որի խորհրդի նախագահն է ֆրանսիական համասարանը կլինի, որ այսօր բացարձակ մրցունակ է Հայաստանում ցանկացած բուհի հետ, եւ եվրոպական ակադեմիան, որի մի մասնաճյուղը Վանաձորում է գործում, եւ այլն, այսինքն պետք է վստահել այն մարդկանց, որոնց անցած ճանապարհը հուշում է ինչպիսին են իրենք։ Իդեպ Արթուր Բաղդասարյանի մասին ասացիք ստեղծել է, բայց նաեւ մամուլում շահարկվում է եւ կայքերում Արթուր Բաղդասարյանի բիզնեսների մասին, բիզնեսի մասին։ Մեկ բիզնեսի խոսքը Հայասիի մասին է, որը ինքը գործում է, ստեղծվել է զրոյից հողի վրա, Ոսկեվազ գյուղում, Աշտարակի, աշխատատեղ էր հարյուրավոր մարդկանց համար,
որը վարկային ծրագրով է իրականացվել, որը ամբողջ երկիրը գիտի եւ այստեղ որևէ բան խոսելը ծիծաղելի է, որտեղ հրապարակավ եմ ես այս մասին ասում, կարող է ցանկացած մարդ եւ բանկային ինֆորմացիաների եւ ցանկացած բիզնեսի ինֆորմացիաների էջերում գտնել, ինչպիսի ուրեմն ծրագրով է իրականացվել, վարկային ծրագրով իրականացվել է, այսօր հարյուրավոր տեղեր է ստեղծել, տեսեք, այսօր լուրջ խնդիր է, չէ՞, խաղող ընդունելը։ Այս պահին հարյուրավոր մարդիկ, ով ում բարեկամ ծանոթ ունի, բոլորին խնդրում են միջամտել խաղող վերցնելու համար։ Իհարկե, գործատուի համար էլ շատ դժվար է, որպեսզի ինքը կարողանա իրականացնել այս ամբողջը, այսինքն որքան խաղող կա, այնքանը գնի։ Պետությունը ոչինչ չի անում, որպեսզի գործատուն այդ խաղողը վերցնի, որպեսզի գյուղացին չտուժի։ Արտուր Բաղդասյանը այն մարդկանցից մեկն է, որի գործարանը, այդ Հայասի գործարանը, միլիոնավոր ուրեմն դրամների, ես այս պահին չեմ տիրապետում թվերին, բայց գիտեմ, որ շատ մեծ գումարների խաղող մթերեց անցյալ տարի, երբ ժողովուրդը կանգնած էր այս խնդրի առաջ, եւ ոչ միայն խաղող, բոլոր տեսակի բանջարատեսակները, որոնք պահածոյացվում են, գիտեք, Հայաստանում դա ընդունված է, եւ բոլոր տեսակի այն ապրանքները գյուղատնտեսական, որոնք անհրաժեշտ են ինչ որ բան պատրաստելու համար, եւ այս տարի նույնպես։ Այնպես որ այն մարդիկ, որոնք 29 միլիարդ գումար Հայաստանից քյաշ հանել են դուրս, տարել են, եւ այսօր եթե դուք վերցնեք որոշակի կայքեր, ուսումնասիրեք, ամեն օր դրվում են այդ մեր հայտնի գործիչների ունեցվածքը օֆշորում, որոնց քարտեզը ունեցվածքի ավելի մեծ է, քան Հայաստանի քարտեզը, այդքան գումար հոսել է, իսկ այսօր այս խղճուկ Հայաստանը արտաքին պարտք ունի 5.6 միլիարդի, այսինքն երկրից 29 միլիարդ տարել են, 6 միլիարդ պարտքով բերել են, որպեսզի Հայաստանը շնչի, արտաշնչի եւ չմեռնի, ոչ թե ինչ որ զարգանալու կամ այլ ծրագրի կամ աշխատատեղ բացելու համար։ Սա ողբերգություն է, թե ողբերգություն չէ։ Արտուր Բաղդասարյանը վարկային ծրագրով երկրում է դրել, իր երկրում դրել է, ստեղծել է եւ աշխատատեղ եւ օգնում է գյուղացիներին ապրանքները հանձնելու եւ այլն։ Այն ինչ որ կարողանում է այդ գործարանը անել, ընդամենը այդ լավատեսությամբ արված է այդ գործարանը, եւ լավ կլիներ, որ մեկը չլիներ ու շատ լիներ, որպեսզի օգնենք ժողովրդին, որտեղ քանի որ մարդիկ թալանած փող են ունենում, այդ թալանը դուրս են տանում, որտեղ գիտեմ, որ այստեղ չեն կարող վայելել, մի օր կարող է հանկարծ չգիտեմ ինչ լինի։ Մի հատ նայեք մարդիկ, որոնք ամբողջ կյանքում եղել են չինովնիկներ, անուններն էլ չեմ տալիս, չինովնիկներ, որևէ բիզնես կամ որևէ այլ բան չեն ունեցել, բայց նրանց ծաները տասնյակ միլիոն դոլարներ արժի։ Հասկանալի է։ Ավելի լավ չէ՞ այդ դրատեղը, բացին աշխատատեղ է, ժողովուրդը աշխատեր, իրանք հետո դրա արդյունքներով քաղեն ու ստեղծեն այն ամենը, ինչի համար ժողովուրդը կորտներ, ոչ թե կանիծեր։ Հիմա երբ որ մոնումենտով մի հատ բացանես, ես կոմիտաս բացանում եմ իմ տուն աշխատանքի վայրից, եւ ամեն անգամ ինքս, իմ նման մարդը, ամեն ինչ ասում է այդ գողացած փողերով ստեղծածներին, ուր մնաց է այն մարդը, որը հացինել է կարոտ։ Հասկանում եք ինչ վիճակում է։ Դե հիմա տեսեք, կառավարություն է փոխվում, ես ձեզ ասում եմ, մենք գիտենք այդ միլիարդավոր գումարները, որ գողացել տարել են օֆշորներով, ամբողջը դուրս են հանել, հիմա բոլորը թալանել են, չինովնիկներ են, եւ հիմա խոսում ենք Հյուսի Սարաֆի մասին, ճանապարհը գալիս են, հայտարարություն ա 10 անգամ արդեն քանդել են, միլիարդավոր դոլարներ ա, միլիոնավոր դոլարներ այդտեղ դրված, միլիարդից ավելներ հասնող։ Ուրեմն այս մարդիկ բոլորը խաղաղ, մի բան են նեղացած, մունաթով, ոնց թե իրանց ազատում են, ոնց թե իրանք այլևս այն նախարար ու պաշտոնյա չեն, գնում են պաշտոններից մունաթով, փոխանակ սկսվի քրեական որոշակի հոդվածներ, պետք է, այսպես ասած, իրականացնել այդ անձերի նկատմամբ, իսկ այս մասինով պետք է մտածի։ Այո, բայց դրա համար կան համապատասխան կառույցներ երկրում, կան պետության շահերը պաշտպանող դատախազություն, տարբեր ուրեմն կազմակերպություններ, բանը, դատական, չգիտեմ ինչ, որոնք պետք է զբաղվեն, դա իմ խնդիրը չի, որ ես զբաղվեմ, իրենք ինձ շատ են կարդում, իրենք ինձ լավ գիտեն դրանց տեղը, իրենց ինֆորմացիան շատ է, որտեղ իրենք նաև գաղտնալսում են բոլորին, լավ գիտեն, ով տարավ, ով բերեց, ով ունի, ով չունի, այսրանց մասին պետք է խոսեն։
Այսրանց պետք է վերանել, այսրանց հետևից պետք է գնա այն կառավարությունը, որը ձևավորվում է, եւ այս բոլորը ջրի երես հանի, յետ վերադարձնի։ Տեսեք, ասում են, այս կառավարությունը հեսա Սինգապուր է դարձնելու Հայաստանը։ Սինգապուր ունենալու համար ես ասացի, մի կարճ ճանապարհ, յետ վերադարձրեք 29 միլիարդը։ Եվ մենք շատ կարճ ժամանակում Հայաստանը իսկապես Սինգապուր կդարձնի։ Մեր եթերաժամը մոտենում է ավարտին, ընտրեմ ինչ կուզնակ մեր հասարակությանը այս պահին։ Ես մի բաներ, որ ուզում եի ասել վանաձորցիներին եւ ընդհանրապես նաեւ այն վայրերում, որտեղ կան ընտրություններ։ Տեսեք, մարդիկ ասում են, մենք երբ որ քաղաքացիների հետ խոսում ենք, ասում են, դե ծանր է պայմանները, վատ ենք ապրում, դժվար է ապրելը, բոլորը գիտենք, որ իսկապես վատ է։ Բոլորս այս երկրի քաղաքացիներ ենք։ Երբ գալիս են տրական գործընթացները, այս դժգոհությունները մի կողմ են դնում, մարդիկ հաճախ ունենում են սպասելիք, հա, ինչքան ով ինչքան փողատալու, որում ընտրենք։ Ես կոչ եմ անում իմ հայրենակիցներին, մասնավորապես վանաձորում եմ վանաձորցիներին, եւ տարածաշրջանի այն համայնքներում, որտեղ ընտրություններ են, անտրակաշարք մի վերցրեք։ Մարդը ասում է, ես ազնիվ մարդ եմ, ես չեմ կարող զբաղվել անբարոյականությամբ, օրինակ, մարմնավաճառությամբ, ես չեմ կարող կաշառքով զբաղվել, կոռուպցիայով զբաղվել, մի խոսքով ես մարդասպան չեմ եւ գող չեմ, չեմ կարող մեկից գողանալ, ես ինչպես ապրեմ։ Բայց նույն մարդը վերցնում է կաշառք։ Այդ անբարոյականության ավելի այլանդակ ձևն է կաշառք վերցնելը, ինչու համար, որտեղ դու խեղաթյուրում ես այն մոտեցումները, այն արդար ընտրությունների գաղափարը, որի հենքի վրա պետք է ձևավորվի իշխանություն։ Եվ իշխանությունները կաշառքով եւ արհեստական, այսինքն ոչ ճիշտ ընտրված մարդը դառնում է իշխանավոր, նա արդեն թքած ունի այն ժողովրդի վրա, որից ինքը փողով գնել է քվեն։ Ես սա եմ ուզում հորդորել իմ հայրենակիցներին, իմ այն շատ սիրած վանաձորցիներին, որը իսկապես ինձ համար առանձնահատուկ է Վանաձորը, եւ ասել, որ մի վերցրեք ընտրակաշարք, որովհետեւ դա իսկապես անբարոյականությունից էլ վատ բան է, եւ պետք չի, մինչեւ հիմա դեռ ոչ մի էպիսոդ։ Հարգելի Կարեն, ընտրակաշարքը բաժանում են վերջի 3 օրը, մեխանիզմը իշխանությունների ձեռքն է, բաժանողը իրենք են, հնարավորություն ունեցողը իրենք են, թալանը կատարել են իրենք, հարուսները իրենք են։ Դուք կարող եք մի հատ պաշտոնյայի ասել, որ տարիներ շարունակ որևէ տեղ աշխատել է եւ նա միլիոնատեր չէ, եւ նա որևէ տեղ բիզնես չունի, կարող եք այդպեսի մարդու անուն ասել։ Եւ ահա այդ մարդիկ են բաժանելու այդ մարները։ Ես կհորդորեի, որ ուղակի մեր հայրենակիցները իրենք չվերցնեն, ոչ թե սպասենք, նայենք ով կտա, ով չի տա, կամ տալու են, թե չեն տալու։ Մի վերցրեք ընտրակաշարք, ընտրեք մարդկանց, որոնք ձեր սրտով են, ընտրեք մարդկանց, որոնք ժողովրդական են, որոնք ժողովրդի միջից են դուրս եկած։ Ես ինչի՞ եմ արկածին ասում, ժողովրդի ծոցից դուրս եկած մի տղա է, որը վանաձորցի է, որը անընդհատ ժողովրդի հետ է։ Ես զարմացած եմ, մեկ-մեկ իրեն հետ դուրս եմ գալիս փողոցներ, այն ամենախեղճ այն բիսետկաներում նստած, մեկ էլ բավականին տարիքով մեր ծնողների տարիքին մարդիկ են գալիս, են փաթաթվում, են ճանաչում, են ասում, այս մարդիկ էլ են քեզ ճանաչում, ժողովրդական մարդու տվեք, որ այդ են ձեր մեջ մանգա, ձեր ցավ ու դարդին ինչքան կարա դարման անի, այդպիսի մարդու տվեք, ոչ թե այն քաղկենին, որը փող է աշխատել, ելնելով իր պաշտոններից, հարստացած է, թալանած փողեր կա, հիմա էլ ասել են գնա դիր այդ փողերը ծախսի, որ դու անցնես։ Բայց չկա, չէ՞, ոնց որ դա։ Ոչինչ, մի 3 օր առաջ ընտրություններից այդ ինֆորմացիան կփորձենք տիրապետել, եթե կարիք կլինի, ընտրություններից հետո ձեզ մոտ հյուր կգամ եւ այդ մասին ես կասեմ, որովհետեւ ես ընդհանրապես ճիշտ խոսացող մարդ եմ։ Շատ լավ, համեցեք, ուրախ կլինենք։ Բարեկամներ, տեսակետի հյուրներ, հայկական վերածնունդ կուսակցության փոխնախագահ, ազգային ժողովում խմբակցության ղեկավար, ազգային ժողովի պատգամավոր Տիկին Հեղինե Միշարյանը։ Շնորհակալություն, կհանդիպենք։